համարին Կադիո Բորիս եւ համարի 3 Տարոն Ոսկանյան։ Կիսապեկ դասավորությամբ։ Պաշտպանության եզրերում համար 92 Սանագոմեշ եւ Բուրջ Արագորեն բացվեց Ալաշկերտը եւ ցախ եզրում հիմա տարբերակ Ադեան Բոլևիչը արդեն բացվել է հարված դարպասին ինչ կենտրոնական պաշտպանը եւ Ալեքսանդր Կարապետյանն է նահանջել հիմա ակագրոյը կազմակերպել Նոան Կարապետյան մտնում է Տուկանը հրապարակ եւ հրաշալի խաղաց Տարոն Ոսկանյանը Ուխարցում առաջ Երում է Ալաշկերտը եւ դարպասապահը Ել գնդակը Կուելյո Ուկանային հրապարակում է վտանգավոր է եւ դուրս է բերում գնդակը Արարատը Գործի անցավ Ալաշկերտի աջ եզրը եւս մեկ հարված դարպասին Մաթեոս ինչ որ բանից դժգոհ է Մայրովիչը փոխանցում Ուկանային հրապարակ եւ թիմերը դեռ Փորձում են հասկանալ ինչպես կարող են վտանգ ստեղծել միանց դարպասին։ Փոխանցում Տուկարան հրապարակ։ Անհարմար էր այս փոցում Աչիեզեր Արարատի ուղությամբ։ Փոխանցում Տուկարան հրապարակ։ Եվ Նոան մեկ հպումով խաղարկեցին։ Փոխանցում Տուկարան հրապարակ Կարապետյանի ուղությամբ։ Եդիգարյան։ Փոխանցումը Մաթեոսյանը դուրս է թույլ չտվեց։ Օլիվերա։ Շահինյան բարձր է հարվում։ Ավելի արագ է պետք աշխատել։ Գոմե Որսին գնդակը Նուայի ֆուտբոլիստները Բեզեկուր Տյուն Շահինյան փոխանցում է Տուկարան հրապարակ Այս անգամը տաղացումը բավականին լավն էր եւ եթե անցներ փոխանցում է կենտրոն Շահինյան փոխանցեց Տուկարան հրապարակ եւ հար փոխվել է ցախ Գրում է Նոան վտանգավոր է Կարապետյան արված եւ Չանչարևիչ Քամիս Տարոն Ոսկանյանը փակեց գոտին դեպի Տուկարան հրապարակ։ Այստեղ զրության Վանգու Գոմե դեպի Տուկարան հրապարակ։ Ժպտաց բախտը Նուայի ֆուտբոլիստերին։ Շարունակում են Էրվիցը հարվածում Աշկերտին, ապա այստեղ արդյոք Եդիգարյան։ Դերևս այսքան առաջին խաղակեսից հիմա գրում է Ալաշկերտը փոխանցում Տուկարան հրապարակ։ Դավար ավելացնելու կարիք ուներ։ Գոմեշ Օխանցում Տուկարան հրապարակ եւ փրկվում է հիմա Ալաշկերտը Մի խոսքով յուրաքանչյուրը կարող է լուրջ ազդեցություն ունենալ խաղի վրա Մայրովիչ հարված եւ փրկում է Առաջին խաղակեսում Ալեքսանդր Կարապետյանի դրվագը եւս մեկ փոխանցում արվածում են վտանգավոր է Ջանը բայց Տարոն Ոսկանյանը գրեթե անընդհատ նստում է Պետրոս Ավետիսյանի ոտքին եւ շատ ինչ անել այսօրվա խաղում 3 միավոր վաստակելու համար խլեցին գնդակը Էրվից է արվածում Գրիգորյան գտավ Էմբալոին Խաղի մեջ է Էմբալոն Արված եւ տարում Էմբալոին Անտունես գնդակը Պորտուգալացին արվածում է։ Օսեփյան արվածում է դեպի Վադիմ Պայրելի ուղությամբ պայքարեց Պայրելին խլեց գնդակը։ Ավետիսյան եւ բրավո։ Բայց դեռ գրում է Ալաշկերտը։ Արված եւ Գրիգորի Մացախից միացավ խաղընկերը։ Ուղարկում է կենտրոն Խուրցիձե։ Արված 100%-ով չի զգում։ Վտանգավոր է Բոլևիչ, Արվար, Նագոմեշ, եւս մեկ փոխանցում դեպի կենտրոն, Ֆիլիպով, Արված եւ նորից եւ նորից անկյունային հարված, որը իրացնելու է Պետրոս Ավետիսյանը։ Փոխանցում բարձրից, վտանգավոր է եւս ստացավ գնդակը, Ուկանը հրապարակում է։ Դաթար է վերցնում։ Դեդեչկո